Բար գառավոցյան պաշտպանության նախարարությունը հայտարարություն տարածեց հայտնելով այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը կրակ են բացել հայկական դիրքերի ուղությամբ փետրվարի 13-ին ժամը 5:30-ից սկսված ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակ են բացել Ներքին հանդիպatվացում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով հայկական կողմը նախնական տվյալներով ունի երկու զոհ եւ վիրավորներ։ Պաշտպանության նախարարությունը հանդես կգալեր ացուցիչ հաղորդագրությամբ, նշված էր հայտարարության մեջ։ Ավելի ուշ եւս մեկ հայտարարություն տարածվեց այն մասին, որ ներքին հանդի հայկական դիրքերի ուղությամբ ադրբեջանական կրակի հետևանքով հայկական կողմն ունի 4 զոհ, 1 վիրավոր։ Ազատությանը փոխանցեց ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Դիակների մի մասը համхваծ են։ Զորակոչիկներ չկան նրանց մեջ, - ասել էր Քոչարյանը։ Սյունիքի հարավում Կապան համայնքի մոտ կազմող ներքին հանդգյուղի հատվածում Ադրբեջանի զինուժի առաջխաղացումների մասին հայտնի է 2022 թվականի մարտ ամսից։ Բազմիցս է անդրադարձ կատարվել գյուղի ուղությամբ Ադրբեջանական ներխուժման մասին։ Կան արբանյակային լուսանկարներ, որ նույն տարվա մայիսի վերջի դրությամբ Ադրբեջանի զինուժը 3 ուղությամբ ներխուժել ու ամրացել է Ներքին Հանդի շրջակա Հայաստանի Հանրապետության Ինքնիշխան տարածքում։ Ներքին Հանդի գյուղապետը շատ է խոսել Ներքին Հանդում թշնամու առաջխաղացման վրանների տեղադրման ճրամատներ փորելու մասին, բայց Իշխանությունը խողարկում է իրական պատկերը։ Այնուամենայնիվ ամբողջացնելով Ներքին Հանդի վերաբերյալ ողջ տեղեկատվությունը կարելի ասել, որ յյուղի գերեզմանատները խմել ու ջուրը արոտավայրերը վտանգիտակեն։ Այդ մասին շատ է բարձրաձայնվել։ Ներքին Հանդը հերոսական յյուղ է։ Փոքրիկ այս յյուղի բնակիչները ունեն զարմանալի բնավորություն, նրանք ազատասեր են, անկախ, անհնազանդ, հերոսական։ Այս յյուղի պատմության ամենահերոսական էջերը գրանցվել են 1906-ից 1918, 1920 թվականներին հին գյուղը գտնվում էր Баսուտա գետի աջ ափին, Լեռնալանջին։ Նոր գյուղը դարձավ Պատվար եւ Իսկական Ռազմակայան 1988-ից 1994 թվականներին Ղարաբաղյան իրադարցությունների ժամանակ, այնպես որ զարմանալի չէ, որ գյուղը պաշտպանում են գյուղի տղաները, կամ ինչպես ասում են, երկրապահները։ Զոհերը եւ վիրավորները հենց գյուղի տղերքը կլինեն։ Արդեն նման լուրեր են շորջանարվում, որովհետև այդ հատվածում հետքաշման հրաման տողը չեր կարող անվտանգության լուրջ բազա ստեղծել։ Արդեն քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը նոր հայտարարությամբ ներկայացրեց այսօր զոհված տղաների անունները։ Փետրվարի 13-ին ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ողջությամբ Ադրբեջանի զինված ուժերի կրակի հետևանքով զոհվել են Էդուարդ Համլետի Հարությունյանը ծնված 1974 թվականին Գագիկ Վարազատի Մանուկյանը ծնված 1982 թվականին Արսեն Գագիկի Համբարծումյանը 1979 թվականին ծնված Հրաչյա Թալիշի Հովանեսյանը ծնված 1957 թվականին Պաշտպանության նախարարությունը վշտակցում եւ զորակցություն է հայտնում զոհվածների ընտանիքների անդամներին եւ հարազատներին Ադրբեջանի զինված ուժերի գրակի հետևանքով զոհված Արսեն Համբարձումյանը Yerevan-ից է։ Ծնված 1979 թվականի մարտի 1-ին։ Ծնավ մուսնացած էր, ունի երկու երեխա։ Էդուարդ Հարությունյանը Yerevan-ից էր։ Բնակվել է Երևան քոչարփողոցում։ Նա ուներ 1999 թվականին ծնված մեկ դուստր եւ 2000 թվականին ծնված որդի։ Էդուարդ Հարությունյանը ծնվել էր 1974 թվականի հոկտեմբերի 20-ին։ Ադրբեջանի զինված ուժերի կրակի հետևանքով զոհված Գագիկ Մանուկյանը քասախից էր։ News.am-ին վարչական շրջանի ղեկավար Արտակ Թովմասյանը պատմել է, որ Մանուկյանը 3 երեխաների հայր էր, 3 երեխա ուներ՝ երկու աղջիկ եւ մեկ տղա։ Մի քանի անգամ մկնել է դիրքեր, պահպանել հայկական դիրքերը։ Եթե նա մկնում է դիրքեր կամավոր պահելուներ սահմանները, դա արդեն խոսում է իր մարտկային ու հայերեն-սիրական արժեքների մասին։ Շատ աշխատասեր Հայренаսեր մարթեր, ասել է վարչական շրջանի ղեկավարը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ այսօր ժամը 5:30-ից սկսված Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքերից կրակեին՝ բացել ներքին հանդիպում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմը հաղորդում էր 4 զոհի և վիրավորի մասին։ Star News-ը իранի ամբողջ քမ္բագրական կազմով իր ցավակցությունն է հայտնում զոհված տղաների ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ընկերներին։